Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Կալություն Գագիկ Ջհանգիրյանի դեպքում մենք գործ ունենք իշխանության դեմագոգիկ և կեղծ բնույթի հետ, որովհետև այսպես ասած նախկինների դեմ պայքարի հիման վրա իշխանության եկած անձինք պաշտոն են տալիս մի մարդու, որը ոչ թե նախկին է, այլ նախկինից նախկին է, այսինքն կարելի ասել նախկինագույն է։ Եվ ահա այդ մարդու ձեռքերով իրենք զանգովի արդարադատություն են իրականացնում և քաղաքական հետապնդման են ենթարկում այն բոլոր մարդկանց, ովքեր պարզապես ունեն ընդդիմադիր հայացքներ և բավականին սպիտակ թելերով կարված գործերով, այսինքն այդ գործերի բնույթը, որ դուք նայում եք, պարզապես ծիծաղելի է, թե ինչպես կարելի է ընդհանրապես քրեական գործ նույնիսկ հարուցել, հա։ Եվ Գագիկ Ջհանգիրյանի դեպքում մենք նաև գործ ունենք ընտրակեղծիքները խրախուսելու հանգամանքի հետ, որովհետև Գագիկ Ջհանգիրյանը Հայաստանի Հանրապետության ընտրակեղծարարության հիմնադիր հայրն է։ Եվ փաստորեն այս իշխանությունները խրախուսում են ընտրակեղծարարությունը, որովհետև պաշտոն են տվել ընտրակեղծիքների հիմնադիր հորը։ Իսկ այս ակցիաները նրա դեմ շարունակական լինելու են, Տիկին Մանուկյան, և կկարողանա՞ք արդյոք այս ամենով ինչ-որ բանի հասնել։ Գիտեք, պարբերաբար մենք պետք է նման ակցիաներ իրականացնենք և ուշադրության կենտրոնում պահենք այս քաղաքական հետապնդման ենթարկվող մեր ընկերներին, գործընկերներին, բոլոր այն քաղաքացիներին, որոնք ճնշումների են ենթարկվում իրենց ընդդիմադիր հայացքների համար։ Բնականաբար այսպիսի ակցիաները լինելու են շարունակական և ես հուսով եմ, որ իրոք մենք արդյունքի կհասնենք։ Եվ Արուշ Արուշանյանի գործն այո Գորիսում։ Եվ ի՞նչ է կարծում դատարանը, դատավորը, ինչպեսի եզրահանգման կգա այս անգամ, ի՞նչ եզրակացություն։ Դե գիտեք, ես միայն կարող եմ հույս ունենալ, որ դատավորը կառաջնորդվի օրենքով և իր խղճի համաձայն, այլ ոչ թե կկատարի իշխանությունների թելադրանքը, ընդամենը այսքանը, իսկ թե ինչ կլինի արդեն որոշ ժամանակ հետո։ Այս ցույցերը և այստեղ և Գորիսում այսօր կազմակերպող իրենց ազդեցությունը կունենա, հա, դատավորը ուշադրության, իր ուշադրությունը կպահի նաև այս ցույցերի վրա։ Գիտեք, ես ցանկանայի, որպեսզի դատավորի վրա ազդեցություն չունենար որևէ բան, անգամ այսպիսի ցույցերը, որովհետև ես կրկնում եմ, դատավորը պետք է առաջնորդվի ոչ թե նման ցույցերով, ողոքի ակցիաներով, ճնշումներով, այդ թվում նաև իշխանությունների կողմից, այլ առաջնորդվի օրենքով։ Ես հուսով եմ, որ դատավորը կառաջնորդվի օրենքով, իսկ այդ պարագայում թե Արուշ Արուշանյանը, թե մեր մյուս գործընկերները պետք է անհապաղ ազատության մեջ հայտնվեն։ Ձերբակցության պատգամավորներից մի քանիսի հիմա գիտենք Սյունիք են գնացել, նախորդ անգամ իրանք պատրաստվում էին անձնական իրաշխավորություն ներկայացնել։ Տեղեկություն չունեմ, ճիշտն ասած, որովհետև այս պահին մենք զուգահեռ այստեղ գործընթացներն ընթանում են, տեղեկություն չունեմ ցավոք սրտի։ Շնորհակալություն։ Ներողություն։ Քաղաքական ողերմությունից ելնելով են նրանց պահում կալանքի տակ, թե այն որ Սյունիքի մարզում հա ադրբեջանցիները ակտիվացել են, այս համայնքապետերին պահում են, որպեսզի չնդիմանան, այսպես մեծ ակցիաներ չլինեն, ձեզ որն է պատճառը, այդ ողերմությունը, թե ակցիաներ որպեսզի չիրարեն։ Դա էլ է քաղաքականություն, որովհետև երբ որ մարդ պատրաստվում է դավաճանական քայլեր իրականացնել, հանձնել մեր հողերը, բնականաբար իրենք խանգարեն բոլոր այն մարդիկ, ովքեր հայրենասեր են, ովքեր պայքարել են այդ հողերը պահելու համար։ Եվ երբ որ ես ասում եմ քաղաքական հետապնդման են ենթարկվում, նաև դա նկատի ունեմ, որովհետև Սյունիքի այդ համայնքապետերը այն բացառապես այն համայնքապետերն են, ովքեր իրոք պաշտպանությանը մասնակցել են մեր հայրենիքի և իրոք պահել են մեր այդ հողերը, նրանք ունեն վստահություն, ունեն ջոկատներ, ունեն իրենց հավատարիմ մարդիկ, նաև տեսանք, որ Գորիսում վերջին ընտրությունների ինչ արդյունքներ ունեցան, այսինքն այդ մարդիկ իրենց բարձր վստահությամբ նաև մեր հայրենիքը պաշտպանելու առումով վտանգ են ներկայացնում այս իշխանությունների։